Du har svarat läsning på skaroten istället. Vad är det man får det? Det är bara en arrangör. Kom igen, det ser. Չեմ տածնում, որ հասարակական կյանքի բոլոր ոլորտները, մեր կյանքի բոլոր ոլորտները միշտ լրագրողների ուշադրության կենտրոնում են։ Այսօր այնպես է ստացվել, որ մենք ենք համայն հանրության ուշադրության կենտրոնում և Եղեցիկ թե տեղ ինչ որ բան երբ լինում է զդահլիճում, դա մեծապես վնասում է լրագրության ու լրագրողների վարկը մեզնում։ Խնդրում եմ ձեզնից յուրաքանչյուրին, իբրև բարեկամի, գործընկերոջ, նույն միության անդամի, խնդրում եմ, որքան հնարավոր է կոռեկտ լինենք, որքան հնարավոր է պատասխանատու լինենք մեր խոսքի, մեր յուրաքանչյուր արտահայտության, մեր կեցվածքի հանդեպ սարսափելի։ Խնդրում եմ հիմա սկսենք դրամախումը։ Հիմա դուք նստեք ինչ անպայման մեզ դուք ինչ հանձնաժողով Ինչի՞ մեր դահլիճի բանը մենք չունենք Պարոն Միրզոյան նստեք Հավաքվել ենք էս մեկը մյուսի խաբելու 86 թվականի միջև համագումար չի եղել Ձեզով առաջարկեց որպես նախագահ քվեարկել Այո քվեարկել Բայց չեմ մասնակցել պետք է մասնակցենք Նորից քվեարկել Եթե դալիճում նստած եք ու չգիտենք ձեզ քվեարկել եք, դուք ձեզ եկել եք նստել նախագահում ենք, այդ ինչ բան։ Ես եմ ասում դալիճից, որ քվեարկել, համաձայնեք, որ պարոն Նարաշ Մարտիրոսյանը դիտի համագումարի նախագահը։ Պարոն Երմանյան, հանձում եմ, հակիս ներկայացրեք Ֆեյսբուքի Հիմա ըստ հերթականության, ըստ գրանցման, Տաֆիկ Սերանյան, Հարություն Զաթարյան, մենք դնում ենք քվեարկության։ Ովքեր են կողմ, որպիսի։ Մի րոպե։ Դուք ուզում եք բեմ բարձրանալ, շատ բարի։ Երկուսով բարձրանալ։ Համեցեք, ես ձեզ ցուցել քիչեր կտամ, դնեմ համեցեք։ Հիմա ըստ առաջադրման հերթականության քվեարկում ենք։ Առաջինը եղել է Սաֆիկ Սերանյանի հեղնացումը։ Խնդրում եմ։ Խնդրում եմ, ես մի կողմից ունենք հաշվիչ, այո։ Դուք Տիկին Պետրոսյան, դուք այս շարքն եք հաշվելու, Տիկին Խաչատրյանը, Մակարյան ներողություն, նույն շարքը։ Արագ փոփոխվող այս աշխարհում ժամանակակից քաղաքական, տնտեսական, հասարակական, մշակութային եւ ոչափազանց կարեւոր ու առաջնահերթ է։ Տեղեկատվական տեխնոլոգիական հեղափոխության մարտահրավերների պայմաններում աշխարհի բոլոր երկրներում մամուլը կանգնել է լուրջ անելիքների առջև։ Արկա մամուլի տեսակները եւ այդ մարտահրավերներով պայմանավորված նոր առաջացող մամուլի բազմազանությունը, մեդիա դրսևորումները եւ գործիքակազմը բոլորովին նոր իրավիճակ եւ աշխատանքների կազմակերպման մասնագիտական էթիկայի առհասարակ խաղի նոր կանոնների, խնդիրների եւ արժեքային համակարգի վերագնահատում են պահանջում։ Մեդիա հանրությունը այդ փոփոխությունների ոչ միայն առաջին կրողն ու գործածողն է, այլև հասարակության մեջ այդ խնդիրների բարձրաձայնողը, տեղեկացնողը, գաղափարների տարածողը, ցավոտ հարցերի ահազանգ հնչեցնողը։ Խորհրդային կարգերի փլուզումից հետո տարբեր երկրներում ստեղծագործական նախկին միություններից շատերը վերագնահատելով իրականությունը ներսից բովանդակային ինստիտուցիոնալ առումով վերափոխվեցին զուգահեռ ընդլայնելով վերակատարման և գործառույթների շրջանակը։ Ինքս երկար տարիներ աշխատելով տպագիր մամուլում, ռադիոկայանում, հեռուստաընկերություն, առցանց մամուլում, թե որպես լրագրող, թե գլխավոր խմբագիր եւ հեռուստահաղորդավար,
Լավագույնս պատկերացնելով եւ ինքս ինձ վրա կրելով այդ բոլոր խնդիրները եւ ազդեցությունները շատ լավ պատկերացնում եմ Հայաստանի ժուռնալիստների միության հնարավոր դերակատարումը այս նոր մարտահրավերների պայմաններում, որտեղ եմ տեսնում Հայաստանի ժուռնալիստների միության եւ մասնավորապես ընտրվելուց դեպքում մեր միասին անելիքը։ Գործող լրագրողներս մեր երկրում նոր իշխանություն եւ կառավարություն ձևավորելիս շատ հաճախ ասում ենք, նախընտրական կամ որևէ այլ ծրագրի անհրաժեշտություն չկա, բավական է Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջները եւ պահանջները կատարել եւ բազմաթիվ խնդիրներ շատ արագ կլուծվեն, իրավիճակը կբարելավի։ Որևէ նույնիսկ սկսնակ լրագրող այսօր կարող է թվարկել մեր ոլորտում առկա խնդիրներն ու առաջնային հարցերը։ Ինչու եմ սա ասում։ Հայաստանի ժուռնալիստների միության կանոնադրության մեջ շատ լավ շարադրված են միության նպատակները, անելիքներն ու գործառույթները։ Այն իր կանոնադրական գործառույթներով եւ մեդիա եւ հնարավորություններով եւ հետագայում էլ զարգացնելով միջազգային պրոֆեսիոնալ մեդիա եւ ժողովրդավարական հարթակների հետ համագործակցությունը կարող է նպաստել Հայաստանում ազատ եւ անկողմնակալ պրոֆեսիոնալ լրագրության զարգացմանը։ Ժուռնալիստների միությունը ոչ միայն պետք է բարձրաձայնի եւ պաշտպանի մեդիա հանրության ներկայացուցիչների իրավունքներն ու շահերը, այլև պետք է գործնականորեն նպաստի օրենսդրական դաշտի իրավական կարգավորումներին։ Լրագրողները մշտապես աշխատում են ռիսկային պայմաններում, բախվելով բազմաթիվ դժվարությունների հետ, դառնալով շատ հաճախ սպառնալիքների թիրախ, ենթարկվելով քաղաքական եւ տնտեսական ճնշումների, եւ դա միայն հայաստանյան երևույթ չէ։ Հայաստանի ժուռնալիստների միությունը ոչ միայն պետք է սատար կանգնի եւ պայքարի նման երևույթների դեմ, այլեւ օրենսդրական նախաձեռնություններով հանդես գա, հասնելով այնպիսի փոփոխությունների, որոնք կփոխեն խոսքի ազատության միջավայրը, բարելավելով լրագրողների անվտանգ աշխատանքը։ Այս իմաստով կարծում եմ լրագրողների, լրատվամիջոցների դեմ հարուցված դատական գործընթացների սպառնալիքների դեպքում Հայաստանի ժուռնալիստների միությունը պետք է կարողանա աջակցել լրատվամիջոցին անհրաժեշտության դեպքում իրավաբանական խորհրդատվություն մատուցելով, որտեղ շատ լրատվամիջոցներ եւ անհատ լրագրողներ դա այդ ծառայությունից օգտվել իրենց չեն կարողանում թույլ տալ։ Ժուռնալիստների միությունը մասնագիտական կառույց է եւ հետեւաբար պետք է նպաստի լրագրողական հանրույթին հուզող խնդիրների կարգավորմանը, պրոֆեսիոնալիզմի բարձրացմանը, մասնագիտական ներքին եւ արտաքին խնդիրների քննարկումների, մասնագիտական հմտությունների ձեռքբերման, միջազգային փորձի փոխանակման լուրջ հարթակի կոնֆերանսների աշխատանքային էքսպերտային քննարկումների, որտեղ կքննարկվեն նեղ մասնագիտական, լրագրողական էթիկայի հարցերից մինչև մեդիայի հետ առնչվող տնտեսական, քաղաքական, իրավական հարցեր։ Հայաստանի ժուռնալիստների միությունը պետք է աջակցի լրագրողների, ընդգծում եմ, անկախ տարիքային եւ սերնդային սահմանափակումից, որտեղ դա շատ է այս օրերին նշվում, մասնագիտական, այդ թվում նոր տեխնոլոգիական հմտությունների, վարպետության բարձրացմանը, տրեյնինգների, դասընթացների տեսքով։ Միությունը պետք է նաեւ համագործակցի Հայաստանում լրագրողական կրթության բազային մասնագիտական ծրագրերի գրականության արդիականացման ուղղությամբ։ Պետք է վերագնահատել եւ ձևավորել Հայաստանի ժուռնալիստների միության լրագրողական էթիկայի կանոնները, դրանք համապատասխանեցնելով ժամանակակից մեդիայի պահանջներին։ Հայաստանի ժուռնալիստների միությունն իր մասնագիտական հեղինակությամբ պետք է կարողանա լրագրողական էթիկայի հետ կապված խնդիրներում արբիտրի դերակատարում ունենալ։ Այսօր չափազանց կարևոր են լրագրողների աշխատանքային պայմանների բարելավմանը, նրանց իրավունքների պաշտպանությանն ուղղված ծրագրերը։ Ժուռնալիստների միջազգային ֆեդերացիան Եվրամիության տրամադրած դրամաշնորի շրջանակներում պատրաստվում է Հայաստանում եւ մեր տարածաշրջանի այլ երկրներում նպաստել մասնագիտական լրագրողական արմիությունների ստեղծմանը։ Լրագրողի համար որևէ երկրում դժվար է միայնակ պայքարել իր իրավունքների համար։ Այդ իսկ պատճառով անհրաժեշտություն է արմիության ստեղծումը։ Զարգացած ժողովրդավարական երկրներում արմիությունները պայքարում են իրենց անդամների համար ավելի լավ աշխատանքային պայմաններ ապահովելու, նրանց հեղինակային իրավունքները պաշտպանելու, սոցիալական որոշ հարցերի կարգավորման ուղղությամբ։ Ցավոք, Հայաստանի ժուռնալիստների միությունը չունի մասնագիտական եւ հասարակական քաղաքական հանրության շրջանում այն հեղինակությունը, որը պետք է ունենար որպես 4-րդ իշխանություն։
եւ այդ իշխանության մասնագիտական շահերի սկզբունքների իրավունքների ձևավորմանն ու դրանց կյանքի կոչմանը նպաստող հարթակ։ Գործող պրոֆեսիոնալ լրագրողների մեծ մասը տարիներ շարունակ անիմաստ է համարել միությանն անդամակցելը։ Ավելին, անիմաստ են համարել այս կառույցի գոյությունն առհասարակ։ Եթե նախկինում շատերը, անգամ տաքսի ծառայությունների վարորդները կարողանում էին հեշտությամբ գտնել ժուրնալիստների միության շենքը, այսօր հազվադեպ մարդիկ գիտեն, որ այդպիսի շենք գոյություն ունի, այն ճանաչվում է որպես հումորային հայտնի ակումբի շենք։ Թույլ կտաք ես շարունակեմ, հետո դուք կասեք։ Շենքը ճանաչվում է որպես հումորային հայտնի ակումբի շենք, ցավալի է, բայց փաստ։ Բայց ես բոլորովին չեմ ցանկանում միության միության խնդիրներում մեղադրել միության ղեկավարությանը։ Ամենևին, Տիկին Աստղիկ Գևորգյանը եւ միության տարբեր տարիների վարչություններ փորձել են այնուամենայնիվ դժվարին պայմաններում անել հնարավորը իրենց պատկերացրածը, ինչի կապակցությամբ, չնայած մեր մասնագիտական կամ այլ տարաձայնություններին, ես շնորհակալություն եմ հայտնում նրան եւ վարչության բոլոր անդամներին։ Մենք լրագրողներս պետք է աջակցենք, հզորացնենք լրագրողական մեր հանրույթի շահերը ներկայացնող եւ սպասարկող հեղինակավոր կառույց դարձնելով այս միությունը։ Միայն հզոր, հեղինակավոր եւ լիազորություններով օժտված լուրջ կառույցը կարող է դերակատարում ունենալ եւ որևէ բան առհասարակ անել, առավել եւս որևէ իրավիճակի վրա ազդեցություն ունենալ։ Զանգվածային լրատվության բոլոր միջոցներում աշխատող իմ գործընկերներին, անհատ լրագրողներին կոչ եմ անում անդամակցել Հայաստանի ժուրնալիստների միությանը եւ միասին պայքարել ոլորտի խնդիրները ոչ միայն բարձրաձայնելու, այլեւ բարեփոխելու ուղղությամբ։ Բարձրաձայնելը քիչ է։ Ձեր բոլորի աջակցությամբ, բոլորիս հեղինակությամբ, սերնդային կապչունի որ սերունդն է, սերունդի մասն է խոսքը, եւ պրոֆեսիոնալ բծախնդրությամբ փորձենք դիմակայել ոչ միայն մամուլի խոսքի ազատության արչեւ ծառացած արտաքին մարտահրավերներին, այլ որ չափազանց կարեւոր է, եւ այսօր էլ համոզվեցի, մեր ներքին լրագրության պրոֆեսիոնալ բարեխիղճ եւ գրագիտ սկզբունքների եւ գործունեության արչեւ ծառացած խնդիրների լուծմանը։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում իմ բոլոր գործընկերներին եւ հորդորում անդամակցել Հայաստանի ժուրնալիստների միությանը։ Շնորհակալություն։